հերթական դեկլարացիաներն են ստորագրել, որը իրավաբանորեն ոչինչ իրենցից չեն նշանակում։ Բայց ամենակարևոր, լսեցիք, իրենք ասում էր հայկական ընդերքի մասին։ Փաստացի մեր երկրի ղեկավարությունը հայոց հարստությունը հանձնեց Սպիտակ տանը։ Մենք իրենց հետ ստորագրել ենք նույն համաձայնագիրը, ինչ որ Զելենսկին 1.5 տարի առաջ ստորագրեց նույն իրենց հետ, իրենց ընդերքի մասին։ Մենք կորցրինք ամեն ինչ։ Օդում չենք տիրում, ընդերքում չենք տիրում, ճանապարհները հանձնված են, տակը բան չմնաց։ Ոչ մի բան մերը չի, ժողովուրդ։ Տվեց, ընդերքը տվեց։ Ըստ ինձ, ըստ իմ կարծիքի, դիմացը ստացավ գարանտիաներ, որ ամսի 7-ին ընտրությունների անհաջողության դեպքում իրենք այսօրվա այդ ՔՊ կոչեցյալի ղեկավարությունը կստանա քաղաքական ապաստան Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նորից ուզում եմ ասեմ այն նկարիչ քննիչներին եւ դատախազներին, այն չագուչով ուղակի խփող զակազներով դատավորներին։ Մտածեք ձեր մասին։ Իրենք թռնելու են, իրենք հասկանում են, որ հունիսի 7-ին իրենք պարտվելու են։ Նայեք, ժողովուրդ, ինձ, դուք եք այդտեղ ապրում։ Նայեք, ձեր կողքը նայեք։ Այն տարի, որ իրան իրականում ընտրեցին 18 թվին, ինչքան ժողովուրդ էր հավաքվում։ Հիմա նայեք, զոռով վախեցնելով մի 10 հոգու բերում են կողքները կայնացնում են, սրանք է սուս լռում են, թողում գնում են, ճար չունեն, ինչ անեն, աշխատանքից կորցնեն աշխատանք եւ այլ եւ այլ։ Ռուբիոն ասում է, մենք հարգում ենք ինքնիշխան պետությունը։ Բա որ հարգում էիք Վենեսուելայի նախագահին, խի գողացաք։ Բա որ հարգում էիք Կուբան, խեք ճնշում։ Բա որ հարգում եք Իրան, խեք քիթներդ խոթե։ Ժողովուրդ ջան, վտանգավոր խաղ է անում, վտանգավոր խաղ։ Այդ դեղին ժուրնալիստիկը վտանգավոր խաղ։ Այդ կզած մարդը։ Այ մարդ, ուզում ես կզես, գնա դու կզի։ Ինչքան ուզում ես։ Ուզում ես կզի, ուզում ես մի տեղները պաչի։ Մեզանից յանտուր, գնա։ Գնա։ Ու դա կլինի քո փրկությունը։